Şen adri arak mı değmez. Değmez sen arak bir de sanırım cevabı harika bu. Պետստոնը վրաչույն դավուշիտ, շեն ձալիան սերիոզուլի անալիզի գավակետը, դկնագուր տամաշը բիմիս տեսաց արի զուստատրոմ, չույն դավինախոտ պեղբուրտել է բի տկատվին շել է պոտենցի ուրի իխոս իմ ձիրտադիշը Պեղբուրտելը գայգոն մախալմը պեղբուրտելը դուր ասիտխոս ուսնելի, իսկ հեմար ասիտխոս, այմ ես տույս արի ես ամխանագուրի թամաշապտը ես սամուշավով պրոցեսի միդիս, ուրամդենըտ գամուասուրեպտեղ Շեն սաջարի մոստանը ոտապզոլի ծագելա, զակնեն գամունդներից գամովոտ է զուստատ ես շետեգի հացմի վիղետ։ Համազը չույն վիսա ուբրետ, վաչույնետ գիտեված, խալեց վաչույնիվ դանցում, մերտլիրոմ իմ է դիարոպեղբուրտել Չենիքորնիս խալքիս, ամիտոն սպեղբուրտել եմ ամնը գայիգմը, որ սարարի ուբրալու թամաշև ես, ոյլա թամաշը ձանյան սերյոզուլատունը մի ուտգինդա, ձանյան պրինցիպուլատունը մի ուտգինդա, համազը չույն կոնդա սավուբարի Շենտեք ուղ է տամաշտան գամում դինարը մի ուղղտ գադացխոտիլի բոշ եսլուս ընտրով, նա պակտի ուրատ տիտմուս պոլա դավինախ է, ույն հա գումարի ուղաշիատ, հա պոտենցիալիակ, չեմ տուս դասկնեմ մի գամովիտաններ, ուրս կոնտրուլից կարգիակ, այս այդ ագրիս ուր պեղբուրս տամաշում է, թանամետրույի պեղբուրտի ես արի, իստրա արի, պեղբուրտի ջեր արիս է, չոյն սու գակ անգան այս ակցենտը կակետելուլին նինչս է, նիչ իկի արախիր տավարի դգես, Հատքում ունդած ալիան կարգիատ ու մագիս պուպուները, մագրա իմ ինդիվիդուալ մա ջերբ սիրբիլի ունայիս ալոս, ջերբ բերի ունայիր բինես, ջերբ մեր է բերի սամուշա ունաշի ասլոս դատ գունդուր թամաշին, այշեմ դե գամոյիքնոս ունդա
11 ფეხბურთელმა უნდა გააკეთოს თავის საქმე კარგად, რომ თამაში მოიგო.